Türk askerlere darum en hayır zasatlerin. Uriş pançiga, uriş mekna pançiga. Türkere, Türk askerleri. Amot sez, amot. Avtobusov zingol paso kude. Avtobusov et kek. Bağıtseri ele kek bor kutidak barkem. Et zamanak da askanakim. Hens nor irak kanatsum er. Khagag annazandutyan aktsia. Ոստիկանները կիրառեցին բիրտուշ, մայթի վրա կանգնած երիտասարդներին բերման ենթարկեցին։ Ուղակի մայթի վրայից քաշ էին տալիս դեպի մեքենաները։ Հիմա ես ձեզ ցույց տամ, երկու ավտոբուսից ավել և 5-6 հատ գազելով ոստիկանները հարձակվել են 20-25 հոգու վրա։ Սա խաղաղ պայքար է, աննազանդության պայքար է, մեր ժողովրդին կոչ ենք անում միանալ այս խաղաղ ցույցերին, սա չենք անում մեր համար, սա հանուն Արցախի է, սա հանուն Հայաստանի է, սա հանուն մեր վաղվա ապագայի համար է, ես այս ամեն ինչ անում եմ իմ ընտանիքի, իմ ազգի, իմ թորների համար, խնդրում եմ ժողովուրդ, գիտակցաբար մոտիկացեք ամեն ինչին և փորձեք աջակցել երիտասարդներին, սենց խայտառակ բերման ենթարկել ես երբևիցե չէի տեսել։